Արդեն բարի ավանդույթ դարձած շարժումը կյանքի խորագրի ներքո շարունակում ենք բացահայտել խմբակային պարապմունքները։ Ողջույն Քրիստինա։ Ողջույն։ Ուրախ եմ, որ կրկին ես տեղը։ Թերևս դուք ներկայացնեք, ինչից ենք խոսելու այսօր։ Այսօր մենք խոսենք խմբակային պարապմունքներից ոսուի մասին։ Իրականում անվանումը ոչինչ չհասող է, այսպես ասած, ոսու նշանակում է both side up, տվյալ դեպքում նշանակում է երկու կողմերի կիրառման հնարավորություն։ Մենք հիմա նստած ենք ֆիթբոլերի վրա, որոնք իրենցից ներկայացնում են կլոր գնդակներ։ Ոսուն ստեղծվել է 1999 թվականին Դեվիդ Ուեկի միջոցով։ Իրականում նա եղել է ֆուտբոլերի ալտերնատիվ, այսինքն այլընտրանքային տարբերակը, որը ավելի ապահով է։ Ոսուն ֆունկցիոնալ ծրագիր է, որի ընթացքում հնարավորություն են ունենում մարզել ողջ մարմնի հիմնական մկանները։ Ինչ է իրենից ներկայացնում ոսուն, այն կիսագնդակ է պլատֆորմայի վրա, կարծես թե գնդակը կիսած լինեն։ Դրա շնորհիվ անկայուն մակերևույթի վրա կանգնելով պարապողները հնարավորություն են ունենում ավելի խոր աշխատացնել իրենց մկանները։ Ոսուի ընթացքում վարապողները հնարավորություն են ունենում զարգացնել իրենց հավասարակշռության ունակությունը, դիմադրողականությունը, դիմացկունությունը, ծախսելու մոտավորապես միջինում 400-ից 500 կալորիա, քանի որ օգտագործում ենք նաև կարդիո էլեմենտներ։ Այստեղ մենք հաճախ առնչվում ենք այնպիսի վարժությունների հետ, որի դեպքում աշխատում են մեր ստաբիլիզատոր մկանները, ավելի խորանիստ մկանները, նաև մակերեսային մկանները, որոնք պատասխանատու են մեր հավասարակշռության ունը պահպանելուն։ Ինչով ես այս պահին զբաղված եմ այս գնդակի վրա նստած։ Այս գնդակի վրա նույնիսկ նստելիս դուք զգում եք, որ ավելի շատ եք լարվում, որովհետև մի փոքր աճ եւ ցախ մեր հավասարակշռության կենտրոնը խախտվում է եւ իհարկե կարող եմ կադրից դուրս գալ ուղակի։ Թույլ է տալիս մարզելու որովայնի ձեռքերի, ոտքերի մկանները, կարելի է կատարել տարբեր տեսակի եւ ուժային եւ ձգողական բնույթի վարժություններ։ Ասեմ, ի դեպ շատ զվարճալի պարապմունքներ են ստացվում, ոչ միայն այսպես ուժային կամ լուրջ, հա, կարելի է զվարճանալ, որովհետև կարող ես ընկնել, կարող է ինչ-որ ծիծաղելի ստացվել, բայց դա թույլ չպետք է տա, որ դուք հիասթափվեք։ Հիմա անդրադառնանք մյուս խմբակային պարապմունքին՝ Total Body Power, այսինքն ամբողջ մարմնի մկանների մարզում։ Ինչպես նախորդ հաղորդումներին մենք ցուցադրեցինք, ունենք պարապմունքներ շեշտադրված, օրինակ abs պարապմունքը, որի ժամանակ մենք աշխատում էինք որովայնի, մեջքի մկանների, նստամկանի վրա, ունենք նաև leg power, որի դեպքում աշխատում է միայն ոտքերը եւ նստատեղի մկանները, upper body, որի ժամանակ միայն վերևի հատվածն է աշխատում, ABL, որի ժամանակ աշխատում է որովայն, մեջք եւ ոտքեր։ Այս պարապմունքի ընթացքում մենք աշխատում ենք մարմնի բոլոր մկանախմբերի վրա՝ ձեռքեր, ուսագոտի, կրծքավանդակի մկաններ, մեջքի մկաններ, նստամկան, ոտքերը, բայց դա չի ենթադրում, որ մենք բոլոր պարապմունքներին անընդհատ նույն վարժություններն ենք կրկնում։ Մենք բնականաբար նույն ոտքերի, նույն որովայնի մկանների համար ամեն դասին այլ վարժություններ ենք տալիս, որպեսզի մեր օրգանիզմը անընդհատ նոր, այսպես ասած, դեղահաբեր ստանա, չակերտավոր մարզումների տեսքով, իհարկե։ Total Body Power-ը ուժային պարապմունք է, այն բարերար ազդեցություն ունի սիրտանոթային եւ շնչառական համակարգերի վրա։ Նախատեսված է բոլորի համար, անկախ սեռից, տարիքից, ֆիզիկական պատրաստվածության աստիճանից։ Վարժությունների արդյունավետությունը բարձրացնելու նպատակով օգտագործվում է հավելյալ գույք, որոնցից են գանտելները, ծանրաձողը, ծանրաքարերը, ինչպես նաեւ ամորտիզատորներ, մարմնամարզական ժապավեններ եւ այլ գործիքներ, որոնց շնորհիվ ստացվում են գեղեցիկ ռելիեֆներ մկանային եւ իհարկե շատ գեղեցիկ եւ առողջ կեցվածք եք ձեռքերում։ Եվ այդ ամենը պահպանելու համար ուղղակի հարկավոր է սիստեմատիկ մարզվել եւ իհարկե հետեւել ճիշտ սննդակարգին։ Շատ լավ, անդրադառնանք թերևս պարային, այսպես ասած, նոտաներին, ու դուք ներկայացնեք, մարդիկ մտածում են, որ գալիս են մարզասրահ, գալիս են մարզվելու, գալիս են լողալու, գալիս են ֆիթնես պարապմունքների, բայց արի ուտես, որ կարող են գալ եւ պարել ձեզ մոտ։ Գաղափարը մեզ մոտ ցակեց National Dance, հա, ազգային պարեր ուսուցանել։ Այն ժամանակ, երբ հասկացանք, որ իսկապես սիրով են հաճախում այն պարապմունքներին, որոնք ավելի թեթև են, ավելի բարձր տրամադրություն են հաղորդում, պարային ռիթմեր կան, իրականում մարդու տրամադրությունը անմիջապես փոխվում է։ Համար զումբան մենակ չի մնա, այսպես ասած, որպես պարային պարապմունք։ Եվ ոչ միայն զումբան, մենք նաև ունենք լատինամերիկյան պարեր եւ իհարկե National Dance։ Ազգային պարերի պարապմունքները ընդգրկում են տարբեր ազգերի պարեր, իհարկե շեշտը դրվում է հայկական պարերի վրա, սովորացնենք նաև վրացական, հունական, իսպանական եւ այլն։ Տարիքային սահմանափակում չկա, բոլոր այն մարդիկ, ովքեր որ ցանկանում են գեղեցիկ գրագետ պարել, համեցեք։
Պարերով զբաղվելը նպաստում է ունենալ գեղեցիկ կեցվածք, զարգացնում է երաշտական ճաշակը, իհարկե ռիթմի զգացողությունը, կոորդինացիան, վարձասմե տրամադրությունը։ Եկեք պարենք միասին եւ վարենք առողջ ապրելակերպ։ Մեր մարզիչը իսկապես շատ գրագետ է եւ կարողանում է ամեն դասի մի նոր շարժում սովորեցնել։ Ես նույնիսկ հաճախանցներից տեսնում եմ ու միանում եմ այդ պարին։ Հատկապես շատ ուրախ են անցնում այն պարուսուցման վարժությունները, որը հայկական է, կարծես մի նոր հայրենասեր եկան շունչ է արտնանում։ Դուք սովորում եք գրագետ պարել, այսինքն գեղեցիկ շարժվել, իհարկե առիթներին դուք կարողանաք գեղեցիկ մատուցել ձեր պարը, չկաշկանդվել եւ չբարթույթավորվել, եւ միևնույն ժամանակ դուք կսովորեք այլ ազգերի պարեր, ինչու ոչ։ Դրա հետ մեկտեղ նաեւ փաստորեն շարժում ենք մեր մարմինը, առողջանում ենք, նիհարում ենք, ինչու ոչ։ Իհարկե դա հաճելին օգտակարի հետ համադրելն է։ Ես միշտ ասել եմ, եթե մենք ուզում ենք հասնել մեր նպատակին, պարտադիր չէ հենց վազել կամ լողալ, դուք նախընտրեք այն սիրելի ձևը, որը գտեք ձեր պարապում։ Այո, այն ձևը, որը ձեզ հաճույք է պատճառում եւ դուք հաճույքով եք դա անում եւ բնականաբար արդյունքը իրեն սպասեցնել չի տա։ Ահա, շատ շնորհակալ եմ այսքան հետաքրքիր ներկայացնելու համար այս ամենը։ Վստահ եմ, որ շատերը հիմա ընտրեցին հենց իրենց պարապմունքը, որին անպայման այցելելու են, եւ մեր լսարանին ասեմ, որ դեռ մենք շարունակելու ենք ներկայացնել եւ ամփոփել այն ամենը, ինչ կարող եք գտնել Multi Wellness կենտրոնում Խմբակային պարապմունքների տեսքով։ Շնորհակալություն Արփինե, լուսաբանելու համար մեր հրաշալի պարապմունքները եւ Multi Wellness ակումբը։ Մենք անընդհատ թարմացնում ենք մեր մարզումների տեսականին, ընտրում ենք այն ձևերը, որոնք ավելի շատ են հետաքրքրում մեր հաճախորդներին, որպեսզի լինեն ավելի առողջ, սլացիկ եւ իհարկե երջանիկ։ Ահա, եւ մարզվեն հաճույքով ամենակարևորը, որովհետեւ մտածում եմ, որ գալիս են մարզասրահ, պետք է անպայման տանջվեն։ Կարելի է նաեւ այդ ամենը անել հաճույքով։ Հենց մենք հրաժարվենք այդ գաղափարից, այսինքն հասկանանք, որ մարզումները տանջանք երբեք չեն կարող լինել, դրանք պետք է լինեն հաճելի, մեզ հոգեհարազատ։ Եթե դուք տեսնում եք այս մարզաձևը, այս մարզվելու ձևը, ձեզ այդքան էլ դուր չի գալիս, տեսականին շատ է, 30 տեսակի մարզումներ, ովքեր սիրում են, հա, ջրում մարզումներ կամ լողաձև, մենք ունենք նաև բազմաթիվ խմբակային պարապմունքներ ջրում։ Այնպես որ մեծ է տեսականին, մնում է, որ դուք որոշեք եւ հաճախեք մարզասրահ։